Սիրված երգչուհի դերասանուհի Աննա Դովլաթյանը ինստագրամյան հարթակում բավականին ակտիվ է։ Վերջինս այս տարիների ընթացքում աչքի է ընկել մշտապես իր սիրով կենդանիների հանդեպ, իր հոգածությամբ, որը տածում է շների և կատուների հանդեպ։ Այսօր Աննա Դովլաթյանն ինստագրամյան հարթակում հուզիչ հրապարակում է արել, այդպիսով գրելով՝ «Գնացիր Աստծո մոտ, իմ բարի հրեշտակ, քեզ շատ կկարոտեմ»։ Դերասանուհին հրապարակել է մի շան լուսանկար, որն իրեն բավականին հարազատ է եղել և որն այլևս դերասանուհու հետ չէ։ Պատկերացնում ենք շների հանդեպ մեծ սեր տածող և այդքան մեծ կապվածություն ունեցող Աննա Դովլաթյանի համար որքան դժվար է այս պահը։ Երգչուհի Լիլուն բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում, վերջինս իր ամուսնությունից հետո հատկապես առավել մեծ սեր է վայելում հետևորդների շրջանում, ով պարբերաբար նաև հումորային հրապարակումներով է հանդես գալիս և այդպիսով ուրախացնում իր հետևորդներին, սակայն այսօրվա հրապարակումը երգչուհու տարբերվում է մյուսներից։ Նա հրապարակել է երիտասարդ աղջկա լուսանկար և նշել, որ նա կյանքից հեռացել է։ «Դժվար է քեզ հրաժեշտ տալը, դու լույս էիր»։ Իր հրապարակմանը կից գրել է երգչուհի Լիլուն, հիշեցնենք, որ այս աղջկա մահվան մասին ևս շատ հայտնիներ հրապարակումներով էին հանդես եկել։ Դերասանուհի Անի Երանյանը, ով երկար տարիներ շարունակ ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այսօր ինստագրամյան էջում կիսվել է ողբերգական լուրով. «Էլիա ջան, լուսավոր մարդ»։ Այսպիսի հրապարակումով է հանդես եկել դերասանուհին, նշելով, որ մահացել է երիտասարդ աղջիկը։ Ավելի վաղ հայտնել էինք Էլիայի մասնակցությամբ և Էլիայի կյանքից անժամանակ հեռանալու մասին հրապարակում էր արել Հրաչ Մուրադյանի կինը։ Հաղորդավար Հրաչ Մուրադյանի կինը Անաշե Խոդավերդին ինստագրամյան էջում տխուր հրապարակումով է կիսվել։ Վերջինս հրապարակել է երիտասարդ աղջկա լուսանկար և հայտնել նրա կյանքից անժամանակ հեռանալու մասին լուրը։ Էլիա Ծատինյան: Նախորդ շաբաթ էր և այսօր դու մեզ հետ չես այլևս։ Մեր սիրելի Էլիան լքեց մեզ չափազանց վաղ աղոթքներս նրա ընտանիքի և ընկերների համար։ Անվտանգ վարեք մեքենան։ Դուք երբեք չգիտեք մի տեղից դուրս գալիս արդյոք հետ կվերադառնաք տուն, թե ոչ։ Իր հրապարակմանը ավելացրել է Անաշեն, այդպիսով ակնարկելով, որ երիտասարդ աղջիկը մահացել է ավտովթարի հետևանքով։ Ցավակցում ենք այս աղջկա հարազատներին։ Նշենք նաև, որ վերջինս աշխատում էր Աշխեն Կոստանդյանի Բյութի Ֆաբրիկ գեղեցկության սրահում որպես վարսահարդար։ Կյանքից անժամանակ հեռացել է սիրված դերասանուհի, ՀՀ մշակույթի վաստակավոր արտիստուհի Զարա Արամյանը։ Դերասանուհի, հաղորդավարուհի Զարա Արամյանի մահը շատ ծանր է ընդունվել մարդկանց շրջանում։ 55 տարեկան հասակում այս դերասանուհին լքեց երկրային կյանքը։ Դերասանուհին շատ սիրված է և հանրության կողմից, և հայկական շոու բիզնեսի մի շարք ներկայացուցիչների կողմից։ Իրենց ինստագրամյան էջերում ցավով ու ափսոսանքով են կիսվել հայկական շոու բիզնեսի մի շարք ներկայացուցիչներ։ Երգչուհի Ռիփսիմե Ելինյանը տարածել է Զարա Արամյանի լուսանկարն ու գրել. «Իմ սիրելի Զարա, լույսերի մեջ մնաս»։ Դերասանուհի Եվա Բաղդասարյանը գրել է. «Անասելի ցավ, Զարա ջան»։ Դերասան Գրիգոր Դանելյանը գրել է. «Հանգչիր խաղաղությամբ, մեր սիրելի Զարա»։ Արմեն Պետրոսյանը գրել է. «Հանգչիր խաղաղությամբ, Զարա ջան»։ Հաղորդավարուհի Մանե Գրիգորյանն էլ տարածելով դերասանուհու լուսանկարը իր ցավն է հայտնել. «Զարան էլ մեզ հետ չէ, լույսերի մեջ մնաք, լուսավոր մարդ»։ Նշենք նաև, որ այսպիսի հրապարակումներով իրենց ինստագրամյան էջերում շատ ու շատ հայ հայտնիներ են կիսվել։ Դերասանուհու դուստրը Էլեն Գասպարյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է. «Իմ ամենալուսավոր ժպտերեսիկ ու ծիծաղ կոտ, արդեն կարոտում եմ ծիծաղդ ու ժպիտդ, չգիտեմ թե էլ ինչ եմ անելու, ոնց, միշտ զգալու եմ կարիքդ։ Մորս Զարա Արամյանի այդքան մեծ սիրտը, որի մեջ տեղավորվում էինք բոլորս, այսօր կանգնեց։ Հուղարկավորությունը տեղի կունենա ամսի 20-ին Նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցում ժամը 17:00-ից»։ Ողջ ինստագրամյան և ֆեյսբուքյան հարթակը սգում է այս սիրված մարդու կյանքից անժամանակ հեռանալը։ Նշենք, որ տարիների ընթացքում բազմաթիվ ֆեյք կայքեր նյութեր էին տարածում այն մասին, թե դերասանուհին մահացել է։ Զարա Արամյանը ինքը պարբերաբար տարածում էր նմանատիպ հրապարակումներն իր ֆեյսբուքյան էջում։ 2023 թվականի հոկտեմբերի 8-ին նա տարածելով նմանատիպ հրապարակում հետևյալն է գրել. «Կրկին ու կրկին, աշխարհը շրջվի ու գազազի, միևնույն է, սա անվերջ լինելու է, որ պարբերաբար ինձ տարբեր կայքեր թաղեն, որպեսզի իրենց դիտելիությունը շատանա։
Նորից անհանգստացածները զգուշորեն մոտենան, զանգեն երեխաներիս, բարեկամներիս, մոտ ընկերուհիներիս, հարևաններիս, որ ճշտեն, մնացածը նյութի տակը դնեն, լացող սմայլիկ կամ ցավակցականներ գրեն, ջերմ խոսքեր, այնքան ջերմ, որ մտածում եմ, բայց լավն էր խեղճ կինը, թե խի էլի գնաց, օգնում է միայն հումորի զգացումս, մի խոսքով սիրելիներս, մի անհանգստացեք, ես ողջ առողջ եմ, շնորհակալ եմ վշտացողների նուրբ զգացումների համար։ Այս հրապարակումը դերասանուհին տարածել է դեռ 2 տարի առաջ և նմանատիպ հրապարակումներ իր Facebook-յան էջում շատ անգամներ տարածում էր և հումորի վերածում, դե իսկ այսօր նրա մահը արդեն ցավոք իրականություն է։ Զարա Արամյանը Facebook-յան իր էջում հրապարակումով էր հանդես եկել տարեվերջին և շնորհակալություն հայտնել։ Ամեն ինչի համար շնորհակալ եմ, դստերս նշանդրեքի, ձեր սերը բազմիցս արտահայտելուն, ձեր աղոթքներում լինելուն ու հիվանդությունս ավելի խորանալու համար։ Պատրաստ եմ դիմավորելու նոր 2026 թիվը ու հույս ստացել, որ երկիրս խաղաղ կլինի, իսկ մարդիկ էլ բարի ու քաղցր։ Շնորհավոր իմ նախշումներ ջան, նոր տարին։ Ես շարունակում եմ ձեզ սիրել, նշել է սիրված դերասանուհին Facebook-յան իր էջում։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնել էինք հեռուստահաղորդավարուհի ՀՀ մշակույթի վաստակավոր գործիչ դերասանուհի Զարա Արամյանը սրտի լուրջ խնդրի և թթվածնի անբավարարության պատճառով տեղափոխվել է Երևանի Երացու թիվ 1 հիվանդանոցային համալիր։ Զարա Արամյանը գտնվում է հիվանդանոցի վերակենդանացման բաժնում, բժիշկները նրա վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր։ Արմնուր զրուցել էր Զարա Արամյանի ամուսնու Արտաշես Գասպարյանի հետ, ով ասել էր. «Այո, Զարան շատ ծանր վիճակում է, շնչում է թթվածնի ապարատի միջոցով, լուրջ խնդիրներ կան սրտի հետ կապված։ Այս պահին մեր հույսը միայն Աստծո կամքն է, որ նա այս վիճակից կարողանա դուրս գալ»։ Ավելի ուշ Զարա Արամյանի դուստրը Facebook-յան էջում հուզիչ գրառում է թողել. «Հա, մամայի վիճակը ծայրահեղ վատ ա, խնդրում եմ մի հարցրեք, թե ինչն ա, սիրտն ա ու այլ կապակցված խնդիրներ, միակ բանը, որ կարող եք անել, դա աղոթելն ա»։ Ուրարտուն Facebook-յան էջում հայտնում է. «Խորը ցավով տեղեկացնում ենք, որ մահացել է Ուրարտու ակադեմիայի սան Վահան Պետրոսյանը։ Վահանն իր ֆուտբոլային քայլերը սկսել է 6 տարեկանից Ուրարտու ակադեմիայի մանկապատանեկան թիմերում, այնուհետև հանդես է եկել Ուրարտու 2-ի կազմում։ Մեր ցավակցությունն ենք հայտնում նրա ընտանիքին և հարազատներին։ Հանգչիր խաղաղությամբ Վահան, դու ընդմիշտ կմնաս Ուրարտուի մի մասնիկը», նշված է հայտարարության մեջ։ Մեկնաբանությունների դաշտում շատերը փորձել են ճշտել, թե ինչից է մահացել երեխան։ Այս մեկնաբանություններին ի պատասխան գրել են, որ երեխան մահացել է հրազենային վիրավորումից։ Ցավակցում ենք երեխայի ընտանիքի անդամներին։